Թող Եվրոպան կամ ռուսը գա, էս հողը պաշտպանե։ Տուն չի։ Ես էլ աշխարհի համար մեկ քրիստոնյան եմ, պետականորեն ընդունել եմ։ Հորը թութունը թափրտի, հայ մարդ ջան, այս հարցը կուզեմ տամ, եթե դու քրիստոնյա ես, Աստված քեզի հայրենիքը պարգևել է, չէ՞ որ իրեք-չորս բան կա, որը անփոխարինելի է. հայրենիք, ծնող, զավակ։ Ընկերոջդ հետ կարող է կռվիս էլ, ընկերություն չես։ Կնոջից հետ կարող է բաժանվիս։ Չգիտեմ, այսօր հաց կսիրեիր, գարի հաց ուտել, եկուս սկսես ցորեն հաց ուտել։ Ամեն ինչը կարելի է փոխարինել այս կյանքում։ Էդ իրեք բանը փոխարինելու չի։ Ինչի, որտեւ էդ իրեքը տրված է, չէ, դու չես ընտրել։ Ոչ ծնողիդ ես ընտրել, ոչ զավակիդ, ոչ հայրենիքդ։ Էդ իրեքը տրվել է։ Արա կուտան, որ իրանցը չի։ Սիրելի քրիստոնյա, էդ տրված արժեքը դու չպահես, մկների ժողովը հրաշք է։ Էն շուշան որդի կատուն եկե չոքել է պգերիս, որս պտի զանգը կախենք։ Ախր սաղս ճառս ենք։ Ուրիշ պրոբլեմ է կա, է։ Ֆրանսիացին գա մեր տեղը կռվի, Ստեղ ուրիշ ռուսը պրոբլեմ գա է կա։ կռվի, յաման հանկարծ չսեն։ Ու ես ինչ եմ նկատել, գուցե սխալ եմ, թող ներեն, թե սխալ կսեմ։ Բայց նիկո որ էշ համաձայնվել է կռվել, թող ներեն բոլոր կռված տղեկը։ Իրանց արդեն սպես զզվանքով կնայենք, յախք միլիտարիզացված լիքը թազաբար գիտենք։ Վայրենի բարբարոս գետինը մտնի զենք սիրող մարդ է, յախք Պացիֆիստների թազա չգիտեմ ինչ է։